Park Ora Vortun Sur Posun Amen. Նորտարուց առաջ այսպես չգիտեմ ինչի անդադ մտածում էի մահվան մասին եւ արդյոք եթե ասենք ես մեռնեմ ուշ կընկնեմ սա ոչ թե Աստծո խոսքի հանդեպ անվստահություն էր այլ ուղղակի քննում էի իմ կյանքի այս լույսի տակ որ կարող է հանկարծ այսօր մեռնեմ վաղը մեռնեմ ասենք պարկեմ հնեմ չարտնանամ եւ ժամանակ առ ժամանակ այս բանը մտածելը մեզ օգուտ է տալու մահվան մասին մտածելը որովհետեւ մենք չգիտենք մեր կյանքը իշխանացվում նույնիսկ եթե երիտասարդ ես մի մտածի թե դեռ ժամանակ ունես մենք չգիտենք որ մտածում էի հետո այստեղ քարոզեցի քարոզի վերջում մի հատ քույր մտեցավ չգիտեմ իմ այստեղ թե չէ չեմ տեսնում Եվ ասես մի հատ երազ պատմեմ քեզ Վարդան եղբայր, մի հատ երազ եմ տեսել, ուզում եմ պատմել։ Ընդհանրապես դες ասեմ, որ ով որ մտնում այն դասը մի հատ երազ պատմեմ, անմիջապես ասում եմ մի պատմի։ Որտեւ ես չեմ սիրում, երբ որ ինձ երազ եմ պատմում, որտեւ ես երազներից բան չեմ հասկանում, բայց չգիտեմ քաղաքական քաղաքավարությունի ձեռնելով, թե ինչի ձեռնելով, ասի լավ պատմի։ Այս քրոջը պատմեց երազի իմաստն էր, որ Հիսուսը գալիս է, երկրորդ գանուստն է։ Եվ ինքը ասում է, չէ, մի արի դեր, որովհետև ես պատրաստ չեմ։ Ու երկար է երազը, երկու բառով պատմեցի։ Հիմա ասում է, ո՞նց կմենք։ Ես ասում եմ, ի՞նչ մենք, դու քո վերանով ասեցի, Հիսուսը գալիս է, դու ասում ես, ես պատրաստ չեմ։ Այսինքն պետքա պատրաստ լինես, պետքա պատրաստես։ Այսինքն ստեղ մեկնության հարց չկա։ Ինքը երազի մեջ իր մեկնությունը Աստված տվել էր։ Չի լսվում վերջում, հա՞։ Շատ լավ, բարձր խոսեմ։ Այսինքն այս իմ մտքերը, այս քրոջ երազը եւ այլն, նորից ցույց է տալիս, որ մենք Պետք է պատրաստ լինենք, որտեվ չգիտենք։ Մենք իշքան կյանք ունենք եւ չգիտենք Հիսուսը երբ է գալու, չէ՞։ Եվ պատրաստ ենք այսօր, երբ որ հիմա գա, թե այն է քրոջ նման մեր սրտի մեջ ենք ասենք կամ ասում ենք, թող մի քիչ ձգվի, թող մի քիչ երկարի, հələ գործ ունեմ, հələ ուրիշ հարցեր ունեմ, հələ ամբողջովին չեմ նվիրվել Աստծուն։ Եվ քանի Հիսուսի գալուստը մոտենում է, այնքան պատերազմը հաստկանում է։ Եվ Գագիկ եղբայրը աղոթքի մեջ ասես փառք ես Տեր Աստված, որ այսօր Կիրակի է, մենք հավաքվել ենք եւ այլն։ Իրոք, քանի մոտենում է Քրիստոսի երկրորդ գալուստը, այնքան մենք պետք է ես մեր հավաքվելը ավելի հաճախացնենք եւ մահանաներ չփնտրենք Կիրակի օրը այստեղից փախնելու համար։ Որովհետեւ մահանա միշտ կա եւ փախնա միշտ աշխատելու ամես Հեռուպայի հավաքներից, որովհետեւ Աստծո խոսքի մեջ ասում է, իշքան տեսնում եք աշխարհի վերջի մոտենալ, այնքան մեկ տեղ հավաքվելը չթողեք, չէ՞։ Սատանան էլ լավ գիտի այս խոսքը եւ այնպես անում, որ իշքան աշխարհի վերջը մոտենում է, նենց անի, որ մենք մեկ տեղ հավաքվելը թողնենք, այսինքն չհավաքվենք։ Եվ պատերազմը հաստկանում է, քանի աշխարհի վերջը մոտենում է, որովհետեւ Սատանան գիտի, որ ինքը վերանալու է եւ չար լինելով իր այությամբ աշխատում է Իշքան հնարավորը ավելի շատ մարդ տան իր այդ, ավելի շատ մարդ կործանի։ Դա իրան օգուտ չի։ Բայց իր չարությունի ձեռնելով է սա ինքան։ Բայց մեզ վնաս է։ Եվ դրա համար մենք որպես քրիստոնյաներ պետք է այս բանը հասկանանք։ Երեք երիտասարդած այսպես հավաքույթ էր եւ մենք զրուցում էինք եւ շատ այսպես եղբայրներ եւ քույրեր մի հետաքրքիր թեմա բացվեց եւ խոսեցին, խոսում էին այն մասին, որ գյուղում Բնության մեջ ավելի շուտ ոչ թե գյուղում։ Բնության մեջ այսպես ոնց որ ասում մարդ ավելի շատ մոտենա քաղաքում այսպես չի տարբեր տեսանկյուններից։ Այսինքն ասես տեսնում ես այս ստեղծագործությունը, ցիտիկները որ երկում են, առուն եւ այլն ճյուղը, բանը եւ հասկանում ես որ ինչ չքնաղ է այս արարիչը եւ այսպես մտածում ես Աստծո մասին կամ գիշերը կարդում ենք Աբրահամյան հատվածը խոսակցությունը ստեղից դուս եկած։ Երբ որ Տեր Աստված ասում է դուրս արի նայ երկինք, երկնքի աստղերը եթե կարող ես հաշվել եւ այլն։ Եվ ասում ենք որ բնության մեջ այսպես մարդը երկինք նայելով, այսպես բնության նայելով ավելի այսպես սկսում է աստծո մասին մտածել։ Իսկ քաղաքում ի՞նչ է տեսնում մարդը։ Մեքենաներ, որոնք մարդիկ են արտադրել, շենքեր, որոնք մարդիկ են սարքել, չէ՞։ Չգիտեմ, ամեն ինչ մարդն է սարքել, այս բաժակը եւ այլն։ Եվ մարդը այսպես սկսում է մտածել, որ ինքն է ամեն ինչը ստեղծում, ինքն է ստեղծողը, եւ քաղաքի մեջ այսպես ենթագիտակցորեն ոնց որ չկարողանաս աստծուն մոտենալ։ Իսկ այսօր աշխարհը գնում է այս ուղությամբ, որ գյուղերը բնությունը քանի գնում կրճատվում է եւ քաղաքային բնակչությունն է ավերանում։
եւ անթակ քաղաքները մեծանում են եւ հսկանում եւ դրա համար այսօր քանի գնումա տեսնում ենք որ անհավատությունը շատանում է մարդիկ ավելի հպարտ են ավելի անբարտավան են կարծես աստծո կարիքը չունեն իսկ այսօրվա երիտասարդները ավելի առաջ են գնացել իրանք այս քաղաքում էլ չեն ապրում այսօրա մեջ են ապրում չէ ճիշտ կամ համակարգի մեջ իրանք այսինքն ընդհանրապես շատ ծանր է այս հոգևոր պատերազմը շատ ծանր է մենք մեր երեխաների մասին մտածելով հələ մենք կոնկրետ ես սովետից եմ գալի որ տեխնիկան զարգացած չէր բավականին հետամնաց երկիր էր ճիշտ է այսօր ասում են լավ երկիր էր բան ասեք երիտասարդներին միգուցե հավատան ես տեսել եմ այդ երկիրը հետամնաց երկիր էր եւ այդ հետամնացության արդյունքներն են մենք այսօր քաշում եւ այդ հետամնացության մեջ որ տեխնիկա չկար բան չկար մարդիկ այսպես շատ էին իրարտում գնում, շատ էին շփվում, այսպես ընկերությունը բանը այսպես շատ էր։ Եվ երբ որ այդ աթեիզմը բանը քանդվեց եւ Ղարաբաղյան շարժումը սկսեց, այսպես շարժման ժամանակ մարդիկ հույսները դրեցին ռուսների վրա, ռուսները միացան ադրբեջանցիներին, գրավեցին Շահումյանը գետաշենը բան։ Հետո մարդիկ հույսները դրեցին Եսիմինչի վրա, ՑԿԿՊՍՍ-ի վրա, սայլ մեզի բան արեց, հետո ստեղ ընդեղ ում վրա դրեն հույսները, ասին արտասահմանից հայերը կգան մեզ կօգնեն ամբողջ 10 միլիոնանոց սփյուռքից մի 10 հոգի մարդ եկան, նույն թող 100 հոգի գան, հիմա չգիտեմ։ Տեսան, որ հույս չկա։ Եվ ինչ արեցին։ Չեք հիշում։ Աստծո վրա հույսները դրեցին եւ մեծ արթնություն սկսվեց, չէ՞։ Հենց որ սկսեցին Աստծո վրա մեծ արթնություն սկսվեց եւ Աստված ինչ արեց։ Այդ մեր ծշնամի ռուսը մեզի բարեկամ դարավ, չէ՞։ Արտասահմանից դիկողություն եկավ, եսիմինչ եղավ եւ մենք հաղթեցինք, որտեղ հույսներս դրել էինք Աստծո վրա։ Այսօր այս դեպքերը, որ եղավ Գյումրիում եւ այլն, ես տեսնում եմ, որ մարդիկ այնի հույսները դնում են սրան հրա վրա։ Եվ շատ-շատ ցավալի է, եւ ամբողջ ժողովուրդը այսօր հույսը դնում է ուրիշ բանի վրա։ Աստվածաշնչում Մարգարեության մեջ գրված է, որ Իսրայելի համար, Իսրայելի ոչխարների համար ող բանում Երեմիա մարգարեան, ասում է, Ասորեստանը իրանց միսը կերավ, անհովին ոչխարներն ասում է, Ասորեստանը միսը կերավ, Բաբելոնի թագավորներ ոսկորները կրծեց։ Մեկ ուրիշ տեղ ասում է՝ մի հենվիր Եգիպտոսին, ջարդվելյան մտնի ձեռը։ Եղեգի վրա որ հենվես, ջարդի մտնի ձեռքը։ Այսօր մենք այս վիճակում ենք, մենք հույսներս դնում ենք հիմա Բաբելոն, Ասորեստան բանը Եգիպտոս չկա, այնպես հսկա իմպերիաներ, կայսրություններ, բայց կա Ռուսաստան, կա Եվրոմիություն, կա Ամերիկա, չէ՞։ Մեկը մեր ոսկորներն է կրծելու, մեկը մեր միսն է ուտելու, մեկի վրա հենվելու են, ջարդվի մտնի ձեռներս։ Սա մեր ժողովուրդը դժվար է հասկանում, բայց ո՞նց պետք է հասկանա, մենք պետք է իրանց ասենք, մենք ո՞նց պետք է ասենք, եթե մենք ինքներս հույսներս դնում ենք ինչ-որ բաների վրա։ Ասում ենք մեր ամեն ինչի վրա մենք մեր հույսը դնում ենք բացի Աստծո վրա։ Մեկը հույսը դնում է իր խելքի վրա, մեկը հույսը դնում է իր ճարպկության վրա, մեկը իր փողերի վրա, մեկը իր ծանոթության վրա, մեկը չգիտեմ ինչի վրա, ամեն ինչի վրա մենք մեր հույսը դնում ենք։ Միջդեռ Տեր Աստվածը ուզում է, որ մենք այսօր մեր հույսը դնենք Տեր Աստծո վրա։ Եթե մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի վրա մեր հույսը չդնենք, մենք խաբնված ենք ամեն ինչի մեջ, ամեն բանի մեջ Սատանան միշտ մեր դեմ ալինելու եւ մենք չենք կարողանալու հաղթել։ Իսկ եթե մենք մեր հույսը դնենք Աստծո վրա, ինչ են լինի։ Ոնց որ այդ փոթորիկի ժամանակ Պետրոսը նայեց Հիսուսին, քայլեց, չէ՞, եւ հույսը դրել էր Աստծո վրա, Հիսուսի վրա եւ չէր ընկնում։ Նույնիսկ եթե այսպես փոթորիկներ լինի, ալեկոծվի ամբողջ աշխարհը, եթե մենք մեր հույսը դնենք Աստծո վրա, այս ամեն ինչը բարի գործակից է դառնալու մեզ համար։ Եվ որ փոքր էի, գնում էինք ծով հանգստանալու Աբխազիայում, այսպես լեռնային երկիր է, եւ այդտեղի բնակիչների հետ այդպես ընկերացել։ Ես ուջուր երեխա էի, երևի 5-6 տարեկանից այսպես գնում էի ծով։ Մի խոսքով երևի 10-11 տարեկան այդպես տղայի, այդ ընկերներս այդտեղ էին, ասին արի այսօր փոթորիկ է լինելու, ալեկոծությունը գնանք նայենք։ Իրանք գիտեին, դա այդ ծովի ժողովուրդն էին, լավ գիտեին այդ բաները։ Բասի չեք վախենում, ասում չէ, գնանք վերջը։ Մի հատ սար կան, ասեք կանգնենք, կնայենք։ Բավականին հեռու էր այս սարը ծովից, բայց մոտիկ էր, դե սարի վրա ենցա, որ մոտիկ է։ Ու այս ալիքները որ ցենց չէին գալիս, ես նայում էին, ու ցենց ասում էին, սա խփելու է, բայց գալիս էր, ի՞նչ էր լինում, գալիս էր ցենց խփում էր ջայրին, մենք էլ նայում էինք, համ վախենալու էր, համ էլ кайֆ էր։ Այսինքն ես երկու զգացողություններ կար, բայց մենք այսինքն անվտանգ էինք մենք։
Եթե մենք այսօր կանգնենք այս ժայռի վրա, Հիսուս Քրիստոսի վրա, կարող է աշխարհում ինչ որ բան լինի, որ մենք վախենանք եւ վախենում ենք, լսում ենք, բան չէ՞։ Բայց ցենց գալիա խփի եւ Հիսուսը ցենց այդ ժայռի նման, ոնց որ գալիս էին այդ ալիքները խփում էին հսկալիքները, այն չեք պատկերացնում, մի հետաքրքիր բան է։ Եվ այսպես փրփուր դառած գնում էին, այ հա այսպես, եթե մենք մեր հույսներս դնենք կանգնենք մեր ժայռի վրա, Հիսուս Քրիստոս ժայռի վրա, ինչ են որ լինի, ոչ մի բանից չենք վախենա, որտեվ մեն ասում ենք մեզի ապավեն դարձրել։ Ասում ով Իսրայել, Տիրոջը հուսա, չէ՞, ով Սուրբ Եկեղեցի, Տեր Հիսուս Քրիստոսին հուսա, եւ երբեք ամոթով չես մնա։ Այսօր Սուրբ Եկեղեցին կարդում է 3 հատված Աստվածաշնչից, եթե ժամանակ ունենանք, 3-ն էլ կկարդանք։ Առաջին հատվածը, որ ուզում եմ կարդալ, սա Պողոս առաքյալի առաջին թուղթն ուղված Տիմոթեոսին։ Փառք Օրը, որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Պողոսը, Հիսուս Քրիստոսի առաքյալը, մեր փրկիչ Աստծո, Տեր Հիսուս Քրիստոսի հրամանով, որ մեր հույսն է, Տիմոթեոսին, հավատի մեջ իմ հարազատ որդուն, շնոր ժողովրդություն եւ խաղաղություն մեր Հայր Աստծուց, մեր Տեր Հիսուս Քրիստոսից, Պողոսը, Հիսուս Քրիստոսի առաքյալը, մեր փրկիչ Աստծո եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրամանով, որ մեր հույսն է։ Տեսեք, Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրած հենց առաջի նախադասության մեջ հիշեցնում է, որ մեր հույսը Հիսուս Քրիստոսն է։ Ինչպես Մակեդոնիա, այո, Տիմոթեոսին, հավատի մեջ իմ հարազատ որդուն, շնոր, ողորմություն եւ խաղաղություն մեր Հայր Աստծուց եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Մեր հավատը ընդհանրական հավատա, չէ՞, այսպես էլ կոչվում է, ընդհանրական եւ առաքելական Սուրբ Եկեղեցի։ Իսկ մենք հանրություն ենք, մենք միություն ենք եւ հավատը այս միության մեջ է ձևավորվում։ Եվ մեր վարդապետությունը, մեր ուրեմն դավանանքը մերը չի, ապա եկեղեցունն է, որ մեզ ա տվել։ Այսինքն մենք մեր գլխից, մեր մտքից չենք կարա դավանանք օրինել վարդապետությունը, մենք եկեղեցին փոխանցում է իր վարդապետությունը, իր դավանանքը մեզ։ Սակայն ձեզ մի գաղտնիք ասեմ, որ բոլորս գիտենք, գաղտնիք չի։ Այս եկեղեցին, այս հանրությունը կառուցված է, կազմված է անհատ մարդկանցից, այսպես չի՞։ Շատ մեծ գաղտնիք է, թե բոլորս գիտենք, որ եկեղեցին կազմված է անհատականություններից։ Այսինքն անհատականի, անհատի որակը ոնց որ է, այդ եկեղեցու որակը տես կլինի։ Այսինքն եկեղեցու որակը կախված է իմ որակից, քո որակից, այն մյուսի որակից, որտեւ այս եկեղեցին, այս անհատական, այս հավաքականությունը անհատների հավաքածուի է, անհատների։ Այսինքն եթե ուզում ենք մեր որակը, եկեղեցու որակը բարձրանա, մեր եղբայրակության, ուրեմն հավատը բարձրանա, զորությունը բարձրանա, մենք ինքներս պետք է մեր վրա աշխատենք։ Եթե կարող ենք եղբորը քրոջ օգնել, շատ լավ, բայց ես ո՞նց կարող եմ օգնել, եթե ես ինքս ճայճի մեջ խրվում եմ, չէ՞, այն կողքինս, որ խրվում է, ո՞նց պետք է օգնեմ։ Որ շարժվում ես, ճայճը տենց հետաքրքիր բան ունի, որ շարժվում ես, սկսում ես ավելի արագ խրվել, չէ՞։ Այսինքն քո օգնության փորձերը ավելի կխանգարի, թե քեզ, թե իրան։ Բա ո՞նց մարդը պետք է օգնի։ Պետք է ինքը մի հատ պինդ տեղ գտնի, կանգնի դրա վրա, չէ՞, նոր ձեռք կցի կամ ճուղ կցի, չգիտեմ ո՞նց են անում, ճայճից անում։ Այսինքն դու առաջի հերթին քո մասին մտածի։ Ես նստեմ առավոտվան ցիրիկուն, մտածեմ Լևոնի մասին։ Հա լավ է, որ մտածում, եղբայրս է, սիրում եմ, մտածում եմ իր մասին։ Բայց որ ես մտածեմ Լևոնին փոխեմ, այսինքն բառը ասեմ Լևոնին, այնիշ բառը ասեմ, Լևոնի անունն եմ տալի, որտեվ Լևոնը իմ մոտիկ ընկերն է եւ իմ եղբայրն է, չի նեղանա, նեղանալ ոչինչ, հետո բան կբան չի։ Այո։ Առավոտվան ի՞նչ է, ես կարամ փոխեմ Լևոնին։ Ո՞նց կարողա դու մեկին փոխես։ Եթե Սուրբ Հոգին չգործի եւ Սուրբ Հոգին չփոխի, դու ո՞նց կարաս մարդ լինելով ինչ որ մեկին փոխես։ Բայց ես կարող եմ ինքս ինձ փոխել, ավելի ճիշտ, ես կարող եմ թույլ տալ, որ Աստված ինձ փոխի։ Ամեն։ Բայց ես թույլ չեմ տալի, ես ուզում եմ իմ ուզածն անեմ, իմ կամակոր բանով շարժվեմ, ուղիով շարժվեմ, իմ ուզածը անեմ, բայց ուզում եմ Լևոնին փոխել։ Հենց սկզբից պարտված ենք այս պատերազմի մեջ։ Ամեն մեկս հիմա որ ասում եմ, կողքինի մասին մի մտածի, կամ տունը Զոնքաջի մասին, կամ կեսուրիդ հարսիդ մասին մի մտածի, սիրելիս։ Հենց հիմա որ ասում, քո մասին մտածի, քո մասին, քո քեզ եմ ասում։ Մտածեմ, ես ո՞նց կարամ ինքս ինձ փոխել։ Աստծո զորությունով իհարկե, Աստծո ողորմությունով, Քրիստոսի տրված Սուրբ Հոգիով,
Աստված ուզում է, որ մենք սուրբ լինենք։ Եվ Աստված ուզում է, որ մեր հույսը ինքը լինի։ Եթե իմ հույսը շատ կարդալն է, եթե իմ հույսը շատ աղոթելն է, ես էլի սխալված եմ։ Ես դու շատ աղոթեմ, շատ կարդամ, որպեսի մոտիկ լինեմ Աստծուն, որպեսի իմ հույսերը կորի, որ ես աղոթքի ժամանակ չմտածեմ, ես ինչի հետ խոսամ, ինձի $10,000 կողտա, հարցերս լուծեմ։ Ես աղոթք անեմ, ասեմ, Տեր Աստված, ես խեղճ եմ, ես խեղճ ու կրակ եմ, օգնիր ինձ։ Եթե ես Աստծուն, եթե ես մտածում եմ, որ ինչ-որ մի բանի վրա հույսս դնեմ, Աստված հետ ակաշվում։ Պարզ է, չէ՞, ինչ եմ ասում։ Այո։ Բոլորս ես բաների մեջ ենք, դրա համար շատ լավ գիտենք։ Մենք աղոթք ենք անում Աստծուն, բայց մեր միտքը գնում աստեղ, ընդեղ, ես ինչ հարուստի մոտ, ես ինչ բարեկամի մոտ, երկրի նախագահի մոտ, ես ինչ ռուսի նախագահի մոտ, որ սենց ընլի, նենց ընլի, մանավանդ մենք հայերս սաղաշխարի հարցերը արագ լուծում ենք։ Ցանկացած հայ կանգնած փողոցում կապ չունի ինչ մասնագիտություն, ակադեմիկոսից մինչև բան, տաքսու շոֆեր։ Կանգնած 10 հոգով ամբողջ աշխարհի հարցերը կլուծի, կդնի դեմը։ Եվ ես զարմանում եմ, մենք սենց հարց լուծող ժողովրդի չենք կարողանում մեր հարցերը լուծենք։ Որտեվ չենք փորձում լուծել։ Մենք միշտ փորձում ենք ռուսի հարցը լուծել, ֆրանսիացու հարցը լուծել, գերմանացու հարցը լուծել։ Երեք հերոստացույցով մեկը գերմանացու ղեկավարին խորհուրդ է տալիս, ասում է, ես իրանք ասեմ, սիրելի Անգելա Մերկել, այդ թուրքերին, որ բերել ես, դեկեր, բան, սենց նա, ջանի գերմանացին խելք չունի, մենք իրենք խելք ենք տալի։ Ասի, բա որ այդ գերմանացին ֆրանսի սիրելի հայ, այդ որ հայերը եկել են առողջության գողություններ անում, դրան ինչ կասես։ Ախար չի կարելի աշխարհի ղեկավարներին խորհուրդ տալ։ Մենք այնքան ենք հպարտացել, կամ այդ նույն գերմանացին ասի, տղա ջան, այդքան խելոք ես, քո երկիրը սարքի, ինչ գործ ունես իմ երկիրը, ես թուրքին բերել եմ, եկուց պետք ունի կքշեն, ինչ ա, կարողա վախենան ինչ-որ մեկից։ Իսկ մենք վախենում ենք մեկի անունը տանք, ինչա թե ես ինչ ազգից ա, կամ ինչ ազգից ա։ Այս սա ա, մենք մեր երկրում վախենում ենք ապրենք, ամբողջ աշխարհին խորհուրդներ ենք տալիս։ Բայց սա ընդհանրապես, բայց մենք որպես քրիստոնյաներ պետք ա տարբերվենք, բա ո՞ս պետք ա տարբերվենք, ո՞ս պետք ա ապրենք, ո՞ս պետք ա լույս լինենք, մենք պետք ա ցույց տանք մեր գործնական կյանքով, որ մենք մեր հույսը դրել ենք Աստծո վրա, գործնական կյանքով։ Եթե ես միայն այս բանը գիտեմ եւ միայն խոսում եմ, այսինքն թեորիա է կամ տեսություն է իմ հավատը, սա գիտեք ինչ է, սա մեռած հավատը, եւ իմ խոսածածը, իմ լսողը էլի մեռնելու է իմը։ Այսինքն ես հույսս դնելու եմ ենթադրենք հարստության վրա, բայց ասելու եմ հույսը դիր Աստծո վրա, չէ՞, իզ լսողը այդ հոգին իմ մեջ ուրիշ հոգի է, կարող է Աստծո խոսքեր ասել, ոնց որ Սատանան Հիսուսին Աստծո խոսքերներ ասում, բայց իր հոգին դևի հոգի էր, չէ՞։ Եվ այդ խոսքը կարա այսպես մարդուն մահվան առաջնորդի եւ առաջնորդելու է, որպեսզի ես Քրիստոսի խոսքը իմ մեջ կրեմ, եւ այդ խոսքը ինձ ոչ թե մահվան առաջնորդի եւ իմ զրուցակցին ոչ թե մահվան առաջնորդի այլ կյանքի, ես խոսքը պետք է կենթանանա իմ մեջ։ Աստծո խոսքը ասում է՝ գիրը սպանում է հոգին կենթանացնում, չէ՞, հիշում եք, չէ՞։ Այսինքն կարա ես Աստծո խոսքը, որ տրված է մեզ կյանքի համար, կարա սպանի, եթե հոգի չկա սրա մեջ։ Այսինքն եթե միայն տեսություն ա, ես միայն Աստծո խոսքը գիտեմ, բայց չեմ ապրում այդ Աստծո խոսքով, սա սպանելու է։ Ամենալավ Աստծո խոսքը աշխարհում Սատանան գիտի, ամենալավը, բայց դա իրանք կյանքի չի առաջնորդի, որտեղ ինքը հակառակը այդ խոսքին։ Եթե ես հիմա ձեզ ասում եմ, հույսը դրեք Աստծո վրա, բայց ես իմ հույսը ուրիշ բաների վրա դնեմ, ես խոսքը խոսք է, եւ ես խոսքը սպանում եմ, ոչ թե կենթանացնում։ Այսինքն նորից վերադառնում եմ այս մտքին, որ ինքս ինձ պիտի մաքրեմ, ինքս ինձ պիտի դաստիարակեմ Աստծո խոսքով, ինքս ինձ պիտի այնպես անեմ, որպեսզի ճանաչեմ իմ Տեր Աստծուն, որպեսզի ճանաչեմ ինչ է նրա անունը, ոնց որ ասում էր, ոնց որ մի քանի օր առաջ եկեղեցին Քրիստոսի անվանակոչություններ նշում, չէ՞, եւ ավետարանը մեզ ասում է, այն մարդիկ, ովքեր իրենց հույսը դրեցին Աստծո անունի վրա, չէ՞, Աստծո որդիներ կոչվեցին, ասում է, ովքեր, այո, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինել, ովքեր հավատացին նրա անվանը, նրա անվանը, հավատացին, հույսները դրեցին այդ անվան վրա։ Ինչ է անունը Հիսուսի, փրկիչ, օծյալ փրկիչ։ Եթե մենք հավատանք, որ
ամեն իրավիճակում, ամեն ինչում Հիսուսն է մեր փրկիչը, ոնց որ Պողոսն էր հավատում, նայեք, ասում է Հիսուս Քրիստոսի իր ամանով, որ մեր հույսն է։ Պողոսի հույսը, Պողոս առաքյալի հույսը Հիսուս Քրիստոսն էր։ Մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ, եկեք մեր հույսը դնենք Հիսուսի վրա։ Եվ մեր հույսը դնելով Հիսուսի վրա շատ-շատ բաներից կձերբազատվենք։ Շատ-շատ այսպես թելերից, որ կապված ենք աշխարհին, կապված ենք տարբեր տեսակի գաղափարներին, մենք կձերբազատվենք եւ Աստված կսկսի մեզ մեջ աշխատել։ Երբ որ Տերը սկսի մեր մեջ աշխատել, ի՞նչ է աշխատում Սուրբ Հոգին մեր մեջ։ Սկսում է մաքրել մեր հոգին, չէ՞։ Մեր միտքը սկսում է մեր էությունը փոխել, մեզ դարձնել ավելի Քրիստոսի նման, ավելի քրիստոնյա, ավելի հավատացյալ, ավելի ջերմեռան։ Եթե մենք սկսենք ինքներս մեզ մաքրել, մեր մեջը կլուսավորվի, մենք արդեն կարող ենք արդեն ազդել մարդկանց վրա եւ կարող ենք Քրիստոսի ավետարանը տարածել մարդկանց մեջ։ Ահա, սա պետք է լինի մեր հույսը, Տեր Հիսուս Քրիստոսը պետք է լինի մեր հույսը։ Ես վերջերս մի հատ գիրք էի կարդում, երեկել պատմեցի, շատ հետաքրքիր մի հատ եկեղեցու հայրերից մեկն էր, որ շատ հետաքրքիր շնոր ուներ Աստծուց, Դիոնիսիոս Ալեքսանդրացի անունը։ Եվ այս մարդը այդքան հայտնի չի, ասենք, ոնց որ Հովհաննես Ոսկեբերանը կամ Բարսախ Կեսարացին կամ մեկ ուրիշը, բայց ինքը այդ 12 տիեզերական վարդապետներից է, ինձ որ կևից էլեկտրոնային գիրք նվիրեցին, այդ գրքի մեջ այդ 12 առաջին հերթին այդ 12 վարդապետներին գտա ինտերնետով, տեղադրեցի, հիմա տենց հերթով կարդում եմ, էլի, որովհետև մենք եկեղեցու զավակ լինելով այդ տիեզերական վարդապետների վարդապետությունը նախ ճանաչենք, նոր մնացած գրքերը, լավ գրքեր շատ կան, բայց ասենք հիմքը թողած մնացած բաները։ Եվ այս մարդը շատ հետաքրքիր այսպես բան ունեցել, նախ ասեմ, որ եկեղեցին առաջինը այս մարդուն է դիտվոս տվել որպես մեծ, հետո լի բացահայտակյանքից, չգիտեի մինչև այսօր, որ առաջին այսպես դիտվոսը իրան են ասել Դիոնիսիոս մեծ, հետո արդեն Բարսեղ մեծ կա, ուրիշ մեծեր կան, Անտոն մեծ կա եւ այլն, բայց առաջինը, որ դիտվոս են տվել, այս մարդուն են տվել, եւ այս մարդը ինչ ա եղել, շատ այսպես խոնար եւ հեզ մարդ ա եղել, եւ այն ժամանակ իր ծվերին, ասենք այդ առաջ երկրորդ դարերի մարդը, որ բան ա եղել, եկեղեցու մեջ խոսակցություններ ա եղել, վիճաբանություններ ա եղել, ինքը գնացել ա, նստել ա, լսել ա, ինչ են ասում եւ խորհուրդ ա տվել, եւ մեծամասն գերակշռող մեծամասնապես ես եկեղեցու ես կրիմները բանը այսպես դադարել են, ասեմ ձեզ ավելին, աղանդավորների մոտ ա գնացել, գնացել աղանդավորների մոտ, աղանդավորների ղեկավարներին այնքան մեծ հարգանք ա ունեցել, սա ուրախացել եմ, որ ես մարդը մտավ իրանց աղանդը, էլի գնացեք անջել աղանդավորների ղեկավարներին, ասես նստել են այս աղանդավորների հավաքը նստած իրանց դեմը եւ զրուցել են, եւ ես մարդիկ լսել են, ասեն Աստուհանակ դու ինչ ես հավատում, որ Հիսուսը Աստված չի։ Աստուհան, որտեվ գրած է հայրենիս մեծ ա, ենթադրենք, էլի։ Աստա բայց Աստվածաշնչում նաև էս ա գրած, բայց այսպես Աստվածաշնչով խոսացել ա եւ 99% էս աղանդավորների ղեկավարները դարձել են քրիստոնյա։ Այս մարդը ցույց ա տվել, որ ես այսպես անձնական շարք ունեմ, դու մոլորված ես, քեզ ճշմարտությունն են ցույց տալի։ Եվ ես դարձել եմ եկել եւ ասում եմ, այդ ամբողջ աղանդավորական ժողովուրդը ցնցության ուրախության մեջ իրանք էլ էին դառնում քրիստոնյա։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, եթե ես մարդը սուրբ չլիներ, ի՞նչ եք կարծում, համոզի խոսքերով կարող են համոզել աղանդավորը։ Մենք ի՞նչ ենք կարողանում համոզել։ Որտե՞ղ ուզում ենք մեր ուղեղը աշխատացնել, ճարտար լեզու է, ճարտար լեզու իրանց սատանի լեզուն ավելի ճարտար չի, մի աղանդավորի ներսից սատան են ախոսում, ո՞վ կարա սատանի փորձնես։ Բայց այս մարդը սուրբ ա եղել, եւ այդ իր խոսքը զորություն ա ունեցել, որտեղ սուրբ հոգին ա խոսացել։ Իսկ սուրբ հոգու դեմ սատանին ի՞նչ կտանի, դի փակն է, էլի։ Սատանին ի՞նչ կարանի Աստծո դեմ։ Դրա համար եմ ասում, շատ կարևոր ա, մենք պիտի սովորենք մեր հայրենից, մենք պիտի կարդանք իրանց կյանքը, իրանց վարքը, եւ մենք սովորենք եւ տեսնենք, որ եւ պետքա ժամանակ առ ժամանակ բան անենք, հեռանանք այս մեր իրավիճակներից, մեր առօրյայից, Աստծուն դիմենք։ Սա է նշանակում բնության գիրք գնալը։ Սա է նշանակում Աբրահամը դուրս եկավ վրանից նայեց երկին։ Սա է նշանակում, որ ասում ենք, նայենք Աստծուն, մեր կողքերը չնայենք, մեր հույսը դնենք Աստծո վրա։ Այսինքն մեզ պետք է ժամանակ տրամադրենք Աստծուն։ Դրա համար ենք մենք ձեզ ասում, սիրելիներ, իրաքի օրերը գոնե օգտագործեք։ Պատերազմը թեժանում է, պատերազմը սաստկանում է, գոնե այս իրաքի օրերը, այն մնացած 6 օրը, որ աշխատում ենք մեր
դարդուցավն են լուծում, լավից վատից չենք էլ կարողանում լուծել մեկը, գոնե այս կիրակի օրերը, գոնե սկսենք կիրակից, մեզ նվիրենք Աստծո, մոռանանք ամեն ինչ, գանք Աստծո ներկայության մեջ, որպեսզի մեր հոգիները սնվեն, մեր հոգիները զորանան, որպեսզի մեր հոգիները սկսեն լույս տալ։ Եվ Կիպրիանոս հայրապետի պատմության մեջ, երբ որ ինքը դեռ դևերին էր ծառայում, եւ սատանաներին այսպես ղեկավարում էր նույնիսկ այն աշխիճանի էլ հասել, մեկը որ իրան ասում է, այսինքն հույսին եմ սիրում, նենց արա, որ ինձ սիրա արվի, եւ այս դևերին ուղարկում է, դևերը գնում հետ են գալիս, չեն կարողանում այս հույսին բանանել, համոզել, սիրա հարացնել այս մարդուն, այս զարմանում, առաջի դեպքն է իր կյանքում։ Ասում է, այս ո՞նց է։ Սատանան ասում է, եթե դու խոստանաս, որ մեզնից չես հրաժարվի, կպատմենք, ասում է, խոստանում եմ, պատմենք։ Ու պատմեն, ասում է, որ մոտնում ենք այս կնոջը, այս հույսին, իրան ներսից ունես լույս էր ծակում, որ մենք մեզի վախացնում էր, եւ մենք փախնում ենք, ասում է, դա լույսը, սա Քրիստոսի լույսն է։ Ես ասում եմ, այդ ուրեմն ես ցենց հզոր կախար, նույնիսկ դևերին եմ ղեկավարում, սրանք գնում են, դա չէ, հասարակ այդ փոքրիկ այդ հույսը, այդ ջահել աղջիկը, որ փախնում են, դա ի՞նչ զորություն է, ասում եմ, ես ուրեմն բանը մերժում եմ ես իմ ամեն զորությունը եւ դարձեմ գալ։ Եվ գիտեք, որ Կիպրիանոսը դարձավ Սուրբ մեկը Քրիստոսի եկեղեցու նահատակներից մեկը, բայց այդ լույսը այդ հույսի մեջից, ուրեմն վախացնում էր դևերին։ Սա մեզ սովորացնում է, որ եթե մենք մաքրենք մեր հոգին, մեր ներքին մարդը, մեր հոգևոր էությունը, եթե Աստված բնակվի մեր մեջ, Սատանը որ մոտենա, ի՞նչ լինի, փախնի։ Չէ՞։ Եվ Սատանան ինքը հիմնականում չեն կարող քրիստոնյաների վրա ազդի։ Հիմնականում ուրիշ մարդկանց միջոցով ազդում։ Ուրիշ մարդկանց դրդումա, որ գնան քրիստոնյաներին ջղայնացնեն, կռվեն եւ այլն, ինքը անձամբ բախում է մոտենա։ Հիմնականում այսպես ասում, բայց եթե մենք զորություն ունենանք, ոնց որ ես հոր մասին խոսացինք, ես Դիոնիսիոս Ալեքսանդրացու, մենք կարող ենք, ուրեմն այդ մարդիկ, որ Սատանան ղրկելա, Սատանան խայտարակած գնա, այդ մարդը կգա եւ դարձի եկած կգնա մեր մոտից։ Սատանան կկորցնի մեզ մարդ եւ Քրիստոսը իր այդպես ստեղծագործությունից մեկներ կվերցնի։ Դրա համար եմ ասում, շատ կարևոր է, որ մենք եկեղեցի ենք ասում, եղբայրակություն ենք ասում, ճիշտ ենք ասում, շատ ճիշտ ենք ասում, մենք պետք է հավաքվենք, Քրիստոսի ներկայությունը վայելենք, բայց մենք ամեն մեկս պետք է հիշենք, որ ես շատ կարևոր մեկն եմ այս եկեղեցու մեջ, եւ ինձնից է կախված այս եկեղեցու որակը։ Եթե այս ջրի մեջ մի փոքրիկ ցեղ գցենք, կցեխոտվի, չէ՞։ Դու պատկերացրու այդ ցեղը դու ես այս մաքուր ջրի մեջ, կամ ես եմ, կապ չունի։ Եթե գցեմ այս ջրի մեջ, ընդհանուր կեղտոտվելու, ընդհանուր որակը փչանալու է։ Բայց եթե ես մաքուր լինեմ, Մորի սեղբայրը մաքուր լինի, Անուշքույրը մաքուր լինի, մեր հավաքույտը մաքուրների հավաքույտ կլինի, եւ ընդհանուր եկեղեցին կմաքրվի։ Այսպես չի։ Այսպես է։ Դրա համար քրիստոնեությունը եւ հավաքական կրոնն է, եւ ընդհանրական կրոնն է, բայց նաեւ անհատական կրոնն է։ Անհատական ամեն մեկը մեծ պատասխանատվություն ունի Աստծո առաջ, եւ դատաստանի օրը Աստված երբ որ դատի, հատ-հատ ամեն մեկից պիտի դատի, սկսելով ղեկավարներից, կաթողիկոսներից, ռոմի պապերից, վերջացնելով մեր նման հասարակ հավատացյալներով, հետո նոր ասնելու է անհավատներին։ Իսկ որպեսի մեր դատաստանը լավ լինի, որպեսի մեր դատաստանի պատիժը, որ Քրիստոսը իր վրա կրեց, մենք պետք է Քրիստոսի մեջ մնանք, չմերժենք Քրիստոսին եւ չհեռանանք իրանից։ Ինչպես Մակեդոնիա գնալիս աղաչեցի քեզ, մնա Եփեսոսում եւ պատվիրիր ոմանց, որ ոչ մի օտարուսմունք չուսուցանեն, չզբաղվեն վերջ չունեցող առասպելներով, տոհմաբանություններով, որոնք վիճաբանությունների պատճառ են դառնում, փոխանակ Աստվածահաճո շինության, որ հավատով է լինում։ Արդ պատվիրանի նպատակը սերն է, սուրբ սրտից, բարի խշմտանքով եւ անկեղծ հավատով, որոնցից խոտորվելով ոմանք դատարկաբանությունների ետևից գնացին։ Տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին, որ Եփեսոսում ղեկավար էր, եպիսկոպոս էր ձեռնադրել, ասում է՝ դու միաբանությունը պահի, սերը պահի եկեղեցու մեջ, որտեղ այդ առասպելաբանությունները, դատարկաբանությունները, այսպես մարդիկ լինելու են, միշտ խոսան, ինչ-որ հարցեր տան, խանգարեն ամեն ինչ, բայց կարևորը այս միաբանությունն է։ Եվ այս նույն Դիոնիսիոս Ալեքսանդրացին նամակներ էր գրում տարբեր այսպես ղեկավարներին եւ տարբեր իր աշակերտներին, օրինակ նամակագրություն կա մի հատ աղանդի ղեկավարի հետ, շատ հետաքրքիր է, այս մարդը հարցեր է տալիս, ասում է, ոնց է, որ այսպես է, հարցեր է տալիս 7-8 հատ հարց, ինքը ամեն հարցին, ամեն նամակով այսպես պատասխանում է Աստվածաշնչով։
Կամ ասենք իր աշակերտները իրան հարց են տալի։ Մի աշակերտ մի հատ թեմայով իրան հարց է տալիս, ասում է՝ «Մեր եկեղեցում այդ փոքրիկ համայնքում, որ մենք հավաքում ենք, այսպես են մտածում»։ Դու ինչ ես ասում։ Ես էլ մտածում եմ այսպես։ Ես եւ ասում է՝ խոսակցություն, վիճաբանություն է գնում։ Ես մարդը իր աշակերտին գնում է ամենամեծ մեղքերից մեկը եկեղեցում եկեղեցին պարակտելն է։ Եթե ասում է՝ «Ես մտածում եմ, որ դու ես ճիշտ, ոչ թե քո եկեղեցու այդ բանը»։ Բայց դա երկրորդական հարց է, դա էական հարց չի։ Ավելի լավ է դու քո ճիշտը քես պահես, եկեղեցին չպարակտվի, քան թե դու քո ճիշտի պատճառով խժդժություններ կցես, եկեղեցին կտրտես, պարակտես եւ բսկտվում ա Քրիստոսի մարմինը։ Եվ այդ սերը, այս միաբանությունը շատ ավելի կարեւոր է, քան թե քո գաղափարի ճշտությունը։ Եվ խորհուրդ տալի լուր մնալ եւ հնազանդել մինչեւ Աստված Սուրբ Հոգու միջոցով այս հարցերը կլուծի։ Եվ ես իբր կարդացի Աստծո մարդու, մենք ո՞նց ենք, մենք այսօրվա քրիստոնյաներս ինչքան ենք փոխել մեր մտածելակերպը։ Այսօր որ մարդիկ Մարտա մի հատ դրոշակ ավել կանում իր ճշտով, այսպես ասած, եւ եկեղեցին բաժանումա որպես հերոսներ են ընդունում։ Ասում են ճշտի համար, չէ՞։ Բայց ինչի համար, այսպես ա, բաժանվես, բաժանվես, եւ այսօր եկեղեցին բաժանվում ա եւ մարդիկ ասում են ճիշտ է։ Եվ այսօր կարդում եմ ինտերնետում, ինչ որ մեկին կարկալույծ են արել, բանա, հեղափոխական շարժում ա սկսել։ Այլ եպիսկոպոսների դեմ կատուղի։ Ես չեմ ասում, ով ա ճիշտով ասքան, էական չի։ Բայց Աստծո խոսքը մեզ ասում է, եթե քեզ սա երկու դեպք կարող լինի, կամ իրան անօրեն են ճնշում, կամ էլ օրինավոր, չէ՞։ Եթե օրինավոր են ճնշում, պիտի սսկվի, ձայնը կդրի, ապաշխարի, այսպես չի։ Իսկ եթե անօրեն են ճնշում, ինչ պետք է անի։ Պիտի փառք տա Աստծուն, որ ինքը Քրիստոսի համար հալածվեց։ Այսօր չեն ուզում Քրիստոսի համար, ուզում են պայքարել, հաղթել, իրան ճիշտը ապացուցել։ Եվ ցախ են շփրտում եկեղեցական իշխանությունների վրա եւ այլն։ Ես բան չունեմ ասելու։ Ես չեմ էլ մտնում այդ բաների մեջ, բայց ես տեսնում եմ, կարդում եմ այս հայտարարությունը, ինչ որ գրում են իրար վրա, իրար հանդեպ։ Եվ ես ասում եմ, ես անհավատ մարդ եմ, մտել եմ ինտերնետ, կարդում եմ եկեղեցու քահանայի, եպիսկոպոսի, կաթողիկոսի այս բաները, լեզվակրիվները։ Ես ինչ պետք է հասկանամ։ Ստեղ սեր կա, միաբանություն կա, հա՞։ Էգոական է, էգոականը դրսում է լագոական։ Եվ այսօր մենք չենք ուզում հնազանդ, մենք ուզում ենք մեր ճիշտ ապացուցել։ Եվ ես մտածում եմ, եթե ես էլ քահանան լինեի, նույնը ես էի անելու։ Ես էլ էի բան խումբ բացելու Facebook-ում, կռվեի եկեղեցու ղեկավարության հետ, որովհետև ես չեմ ուզում խոնարհել, չեմ ուզում սրբվեմ, չեմ ուզում ի վերջո չարչարանք կրեմ Քրիստոսի համար։ Ես ուզում եմ ես միշտ հաղթող լինեմ, ես, իմ եսը, իմ ճիշտը։ Եվ ահա տեսա, թե ինչքան տարբեր է մեր մտածելակերպերը։ Այսօրվա քրիստոնյաները լրիվ ուրիշ հակառակ են մտածում, ոնց որ այն ժամանակվա քրիստոնյաները։ Նրանք ասում էին՝ «Դու ճիշտ ես, բայց ձերդ կդրի, թող եկեղեցին շինվի, հա՞»։ Որտեւ դա կարևոր հարց չի, ասենք Սուրբ Երրորդության հարց չի, ասենք չի։ Օրինակ մի հատ հարց էր մկրտության, ասում էր՝ «Մարդը մկրտվել է, մենք նորից մկրտենք, թե՞ չէ»։ Ասում է՝ «Ես մկրտում եմ, մի մկրտեք»։ Աղանդավորներն էին մկրտել Սուրբ Երրորդության անունով։ Ասում է՝ «Եթե Սուրբ Երրորդության անունով են մկրտել, ես մտածում եմ, որ կարապ չմկրտեք, որտեղ Սուրբ Երրորդության անունով»։ Բայց եթե ձեր խիղճը տանջված, ես մկրտեք, ոչինչ։ Աղանդավոր է, էլի հիմա եղել, ուզում է եկեղեցի մտնել։ Այսինքն ասում եմ, ամեն մեկը թող ինքը որոշի, իր փոքրիկ եկեղեցին թող որոշի ինչ են անում։ Այսինքն ազատություն են տալիս հայրերը, որոշ որ այնքան որ միաբանությունը լինի, եւ եկեղեցու բոլոր հայրերը համարի Ավգուստոսից սկսած մնացածը կրկնում են միշտ էս բանն են կրկնում, ասում են՝ գլխավորի մեջ միասնություն, երկրորդականի մեջ ազատություն, չէ՞։ Եվ սեր ամեն ինչում, բայց մենք տեսնում ենք, որ սեր ընդհանրապես չկա։ Գլխավորի մասին բաբշե չեն խոսում, իսկ երկրորդականների պատճառով իրար են մտնում։ Այսօր բոլոր եկեղեցիները իրար նզովելով, իրար անպատվելով, իրար հետևից խոսալով այսպես ապրում են։ Էսի այսպես շեղվեց իմ խոսքը, գնաց մի քիչ, բայց ça մեր դառնա, մեր ցավնա, մենք որպես քրիստոնյաներ, որպես եկեղեցու անդամներ պետք է սրամայել աղոթքանենք։ Աստված մեզ տվել է, որ մենք աղոթքանենք։ Փառք ասում ենք, պարս հասարակ հավատացյալներ ենք, պաշտոններ չենք զբաղացնում։ Եսի մենք կարող ենք աղոթել, խնդրել Աստծուն, որ Սուրբ Հոգին գա, մաքրի ներսից, մաքրի մեզ եւ մեր միջոցով մեր համայնքը։ Սա գոնե մենք կարող ենք անել, հաստատ։ Հիմա տեսնում ենք, որ Պողոս Առաքյալն էլ խրատում է մարդկանց, որպեսզի սիրով ապրեն, չբաժանվեն, հավատից չխոտորվեն, այսպես տարբեր բաների հետևից չընկնեն, եւ շառնակելով հեսա կտեսնենք, որ խոսում է շատ պրակտիկ, շատ գործնական քրիստոնեության մասին։
կամենալով որ օրենքի ուսուցիչներ լինել, միջդեռ ոչ իրենց ասածներն են հասկանում, ոչ էլ պնդասները։ Ոնց որ ասացի, այսպես գաղափար ունենք, խոսք ունենք Աստծո, բայց չենք հասկանում, չենք ապրում, եւ սա անիմաստ, այսպես մահ բերող խոսք ալինում մեզ մեր մեջ։ Բայց գիտենք, որ օրենքը բարի է, եթե ամեն մեկը օրինավորապես գործածի։ Արդ իմացանք, որ օրենքը արդարների համար չէ, այլ անօրենների եւ աննազանդների, ամբարիշների, մեղավորների, անմաքուրների, պիղծերի, հայրասպանների եւ մայրասպանների եւ մարդասպանների, որնիկների, արվամոլների, մարդագողերի, ստախոսների, սուտ երթողների եւ այն ամենի, որ հակառակ է ողջամիտ վարդապետությանը, ըստ օրդնյալ Աստծո փառավոր ավետարանի, որ ինձ վստահվեց։ Այսինքն, եթե ես մեղավոր եմ, մարդասպան եմ, սուտասան եմ եւ այլն, այս ցուցակի մեջ ինչ որ գրված էր եւ սրանից դուրս, իմ օրենք իմանալը, սրանան օրենք սովորեցնելը անիմաստ է։ Որտեղ այս օրենքով ես պիտի դատվեմ։ Ոչ թե ուրիշներին եմ դատում հիմա։ Բայց մենք էսի մոռանում ենք, բայց այն ժամանակ մեր հայրերը, մեր եկեղեցու վարդապետները ես մանը շատ լավ են հիշել եւ առաջի հերթին իրանց մեղքերի մասին են մտածել եւ իրանց մեղքերն են ուրեմն ուսումնասիրել։ Երկրորդ հատվածը, որ կուզենայի կարդալ, սիրելիներ, սա Հովհաննեսի ավետարանն է, կանայի հարսանիքը, երկրորդ գլուխն է։ Այս կանայի հարսանիքը ամբողջությամբ չեմ կարդա, բայց մի փոքրիկ հատված կկարդամ։ Երբ գինին պակասեց, Հիսուսի մայրը ասաց նրան. Սրանք գինի չունեն։ Հիսուսն էլ ասաց նրան. Կին, ինչ ունեմ ես քեզ հետ, իմ ժամը դեռ չի ասել։ Նրա մայրը ասաց սպասավորներին. Ինչ որ ձեզ ասի, արեք։ Եվ հիշում եք, որ ջուրը լցրեցին եւ տարան եւ գինի էր դարձել։ Այստեղ ուզում եմ շատ շեշտել մեր տիրամոր եւ ընդհանրապես բոլոր սրբերի բարեխոսությունը։ Այս ինչ որ ասեցի, ինչ որ մենք աղոթում ենք, մենք միշտ, քանի որ պատերազմը թեժացել է, պատերազմը սաստկացել է, մենք դի օգտականներ ունենանք։ Պատերազմի գնացողը այդ մենակ կինոներում է չինական, որ մի հոգով գնում, ասենք 1000 հոգու սպանում է բան, դա իրականում այնպես չի։ Պատերազմը շատ լուրջ արվեստ է։ Պլաններ են գծում, շտաբներ են աշխատում, այնպես չի, որ խմեցինք, գնանք լաչինը գրավենք։ Այդ ես իրական դեպք եմ պատմում ձեզ, կատակ չեմ անում։ Մենք որ Բերթաձորում էինք, մի քանի հոգի խմել էին, գնում էին լաչինը գրավելու, հազիվ հետ պայինք։ Բայց մենք սենց ազգինք էլի։ Պատերազմը լուրջ հարց է։ Եվ պատերազմի ժամանակ օգնականներ են պետք։ Եվ ահա, մենք հոգևոր պատերազմի մեջ օգնականներ են մեզ պետք։ Մենք տկար ենք, մենք պետք է հասկանանք, որ մենք տկար ենք։ Հնարավոր է Աստված զայրացած է մեր վրա եւ չի ուզում մեր աղոթքը լսի։ Հնարավոր է, թե չէ։ Հնարավոր է։ Ինչ անենք։ Ահա, Սուրբ Տիրամայրը Հիսուսին ասում է, այսօր չէր ուզում այդ գործը անել, բայց իր մոր խաթեր արեց։ Այսինքն, մենք պետք է իմաստություն բանեսնենք եւ պետք է այն բոլոր սրբերը, որ մենք գիտենք, մեր եկեղեցու սրբերը լինի, Գրիգոր Լուսավորիչը, մնացած սրբերը, Նարեկացին եւ այլ, ում եք շատ հավանում, իրան բարեխոսություն։ Դե Տիրամայր մասին չեմ խոսում, Տիրամայրը պարզ է, բոլոր սրբերի սուրբն է եւ բոլոր բարեխոսների բարեխոսը։ Կամ ասենք ընդհանուր եկեղեցու ընդհանուր սրբերի, կամ մեր եղբայրակության անդամները, օրինակ Գրաֆիկ եղբայրը մահացավ, գնաց երկինք, ինչ չգիտեմ ով մահացավ, մենք կարող ենք, որ մեզ ավելի հարազատ են մեզ այսպես, մենք պետք է այս բանը օգտագործենք, այս զենքը, այս օգնությունը օգտագործենք, միամիտ չլինենք, չխափվենք, թե մենք մենակովս կարամ սատանայի դեմ պայքարել։ Եվ ահա, Պողոս Առաքյալը, եկեղեցին այսօր Պողոս Առաքյալի վրանով խոսում էր, որ մեր հույսը պետք է դնենք Աստծո վրա։ Երկրորդ բանը, մենք պետք է օգնականներ ունենանք։ Այս կանայի հարսանիքի պատմությունը սա է ցույց տալիս, որ մենք օգնականներ ունենք, եւ այդ օգնականները մնում է մենք ճիշտ օգտագործենք։ Օգտագործել լավ իմաստով եմ ասում, որ մենք հասկանանք մեր տկարությունը, մենք հասկանանք, որ մենք չենք կարողանա մեր արդարությունը չի երիկում, մեր սրբությունը չի երիկում, որ Աստված մեզ լսի, բայց այս մարդիկ, որոնք սուրբ են, որոնք որոնց խոսքը Աստված կատարում է, մանավանդ Տիրամոր խոսքը, Հիսուսը նույնիսկ եթե չուզի ինչ-որ բան անի, Տիրամոր խոսքը կատարում է։ Եվ մենք պետք է խնդրենք Աստծուն, խնդրենք այս սրբերին, որ բարեխոս լինեն, եւ ես իրանց բարեխոսությունով
ջուրը կվերածվի գինու։ Ջուրը որ առօրյական մի հատ բան է, որ գինին հատուկ բաների համար է, հարսանիքների, այսպես ուրախությունների եւ այլն։ Այսինքն մեր առօրյական կյանքը, մեր այդ ջուրը, որ մենք ամեն օր ապրում ենք, ջուրը կյանքի մասն է լինի, կյանքի խորհուրդն է։ Կդա կվերածվի գինու, այսինքն ուրախության, այսպես ցնծության, հարսանիքի նման մի բան։ Մեր առօրյական կյանքը կվերածվի ուրախության, ցնծության, հասկանում եք ինչ եմ ասում։ Աստված կվերափոխի, ոչ թե ջուրը մնում էր ջուր, բայց երբ որ սկսեցին, երբ որ Հիսուսի խոսքը ասեցին, ջուրը գինի դառավ։ Եվ այսպես մեր առօրյական կյանքը կմնա այդ կյանք, բայց այս կյանքի մեջ մենք ուրախությունը, Սուրբ Հոգուց եկած էս հարսանիք էս ուրախություն էս, հարսանիքն էլ ամենամեծ ուրախությունն է, չէ՞ աշխարհի վրա։ Այսպես ամենամեծ ուրախությունը Աստված կլսնի մեր սրտերի մեջ, եթե մենք մոտենանք Աստծուն, եթե մեր հոգին մաքրվի, եթե սրբերը բարեխոսեն, Տեր Հիսուս Քրիստոսը մեր էս դաժան, էս դժվար, էս առօրյական, էս աղքատ, թշվառ կյանքը կվերածի ուրախության, ցնծության ու փրկության։ Ի վերջո իր անունը փրկիչ է։ Եվ վերջի հատվածը, որ եկեղեցին կարդում է Եսայի մարգարենը 54-րդ գլխից, կարդանք եւ ավարտենք։ Երկիր, ով ամուլ, որ չծնեցիր, ցնծության պորտկա ու բարձրաձայն աղաղակիր, դու, որ երկունքի ցավ չտեսար, որովհետև լքվածների որդիները ավելի շատ են, քան ամուսին ունեցող կնոջ որդիները, ասում է Տերը։ Հիմա դու ի՞նչ ես, մտածում ես, որ բոլոր գործերդ խափանվել են, մեր երկիրը դժվախտության մեջ է, այս վերջերս այդ Ֆրանսիայում այդ մարդկանց, որ սպանեցին, բան, հավաքվել էին աշխարհի ղեկավարները, և Իսրայելի ղեկավարը, հրեաներել էին սպանել, Իսրայելի ղեկավարը հրեաներին սենց հայտարարություն արեց ամբողջ աշխարհը, ասում, բա ի՞նչ եք ուզում հրեաներ, ձեզ ո՞վ ասում, Ֆրանսիայում ապրեք, Ամերիկայում ապրեք, եկեք ձեր երկիրը, մենք ձեր անվտանգությունը կապահովենք։ Ասի, մենք կարանք ասենք, հա կարանք, հա խոսքով կարանք ասենք, բայց մենք կարանք այդ մարդկանց ասենք, ամերիկացի հայ, ֆրանսիացի հայ, ավստրալիացի հայ, թող քո երկիրը արի Հայաստան եւ Հայաստանում ավելի ապահով կզգաս։ Ցավոք սրտի, այսօր մեր երկիր ժողովրդը փախնում է, որ ավելի ապահով տեղ գտնի իրան։ Ցավոք սրտի։ Բայց ես վիճակում եմ նաեւ Իսրայելը, որ Եսայի մարգարեն ասում է, այս բաները փոխվելու են։ Ընդարձակիր քո վրանի տեղը, թող տարածվեն քո բնակարանների վարակույրները։ Խնայողություն մի արա, երկարացրու պարաններն ու ցիցերդ ամրացրու, քանի որ դեպի աջ ու դեպի ձախ պիտի տարածվես, եւ քո սերունդը պիտի ժառանգի հեթանոսներին ու ավերված քաղաքները բնակելի պիտի դարձնի։ Այսօր այս մարգարեությունը Իսրայելի վրա կատարված է, ով որ եղել է Իսրայելում, տեսել է այս բանը։ Բայց մենք որպես հոգևոր Իսրայել լսենք այս խոսքը։ Մի վախեցիր, որովհետեւ չես ամաչելու, եւ մի նեղվիր, որովհետև չես նախատվելու, քանի որ մոռանալու ես քո պատանեկության ամոթը եւ որբևայրության նախատինքը այլևս չես հիշելու։ Քանի որ քո իմ ստեղճիչը քո ամուսինն է, զորաստեր է նրա անունը, եւ քո փրկիչը Իսրայելի Սուրբն է, նա ամբողջ երկրի Աստված է կոչվելու։ Քանի որ Տերը մի լքված ու հոգով վշտացած կնոջ, մի մերժված նորահարցի պես քեզ կանչեց, ասում է քո Աստվածը. Մի փոքր պահ քեզ լքեցի, բայց մեծ ողորմությամբ քեզ պիտի հավաքեմ։ Մի փոքր բարկությամբ երեսս քեզանից մի վայրկյան ծածկեցի, բայց հավիտենական ողորմությամբ քեզ պիտի ողորմեմ, ասում է Տերը քո փրկիչը։ Քանզի Նոյի ջրերի պես է սա ինձ համար, ինչպես երթվեցի, թե Նոյի ջրերը այլևս երկրի վրա չպտի անցնեն, այնպես էլ երթվեցի, որ քեզ վրա չեմ զայրանալու ու քեզ չեմ հանդիմանելու, որովհետև լեռները կհեռանան եւ բլուրները կսասանվեն, բայց իմ ողորմությունը քեզանից չի հեռանա եւ իմ խաղաղության ուխտը չի սասանվի, ասում է քեզ ողորմածող Տերը։ Փառք Աստծո, եկեք մեր հույսը դնենք Աստծո վրա եւ այս բոլոր խոստումները, ինչ թշվառության մեջ մենք հիմա լինենք, մեր վրա են գալու։ Թող Տերը ողորմի, օրհնի ու իր հավիտենական բազումները, մեզ, մեր եկեղեցուն, մեր ընտանիքները, մեր ազգին ապավեն լինի, ամեն։ Հույսները չդնեք ոչ մի բանի վրա, միայն Տեր Հիսուս Քրիստոսի վրա, թող իր սուրբ անունը բարավորվի, հոր և սուրբ Հոգի հետ միասին, ամեն։